Ողջույն սիրելի հետևորդներ, Smartview-ն եք դիտում, ձեզ հետ է Վահեն։ Այսօր որոշել եմ ձեզ ներկայացնեմ 3 Wi-Fi router, տարբեր ընկերությունների արտադրանք։ Մենք համեմատություն կանենք եւ կհասկանանք, արժի որևէ մեկը գնել թե չարժի։ Իհարկե հարց կարող է առաջանալ, թե ինչու գնել Wi-Fi router, եթե բոլոր provider-ները, լինի դա Beeline, Ucom կամ որևէ մի այլ, իրենք իրենց Wi-Fi սարքերը բերում են եւ տեղադրում են մեր տանը եւ դրա կարիքը չկա նորը գնելու։ Բայց ցեզ ասեմ, որ երբեմն դրա կարիքը լինում է, որովհետև դու կարող ես ունենալ մեծ առանձնատուն, որտեղ հարկավոր լինի ամեն մի հարկի վրա դնել մեկ Wi-Fi router, որ ամբողջ տունը ծածկված լինի ինտերնետով։ Հիմա անցնենք ավելի մանրամասն, ներկայացնեմ, ինչ Wi-Fi router-ներ կա իմ մոտ։ Առաջինը, որը կուզեմ ներկայացնել, դա Xiaomi ֆիրմայի Mi router 4A Wi-Fi router-ն է։ Բացենք այն, տեսնենք։ Ինչ կա ներսում։ Հենց ինքը router-ը եւ իր մալուխը, հոսանքի կարգավորումները։ Իդեպ մի ներփություն ասեմ ձեզ, եթե պատվիրեք այս Xiaomi router-ը Չինաստանից, այսինքն AliExpress-ից կամ ինչ-որ մի այլ կայքից, անպայման պատվիրեք գլոբալ տարբերակը, որովհետեւ եթե չինականը պատվիրեք, ամբողջությամբ չինարենը լինելու եւ դժվարություններ եք ունենալու միացումների հետ։ Մեր տարբերակը բնականաբար գլոբալ է եւ ռուսերեն լեզուն առկա է, կարող եք նայել, կարդալ բոլոր կարգավորումները այստեղ գրված է ինչպես են արվում։ Դրա մասին այսօր չենք խոսելու, որովհետեւ ավելորդ է։ Ինչ է իրենից ներկայացնում։ Թեթև որակյալ պլաստիկից պատրաստված, ոչ մի ճրճրոց չկա։ 4 անտենա, պտտվող։ Նա այնքան թեթև է, որ կարող եք երկողմանի սկոչ ունենալ, անգամ կպցնել պատին, որ ավելորդ տեղ չգրավի։ Xiaomi ֆիրման բնականաբար հայտնի է իր որակյալ ապրանքներով։ Նույնպես այդ որակի առումով չի շրջանցվել իրենց router-ները։ Կոնկրետ այս router-ը երևի ամենավորակյալ router-ների շարքին է պատկանում։ Մեր շուկայում հզոր է, ապահովում է 1200 մեգաբիթ վարկյան ինտերնետ։ Իհարկե, եթե ձեր ինտերնետը այդ հնարավորությունը ունի, ես Հայաստանում դեռ չգիտեմ ինչ-որ մի provider, որը կարողանա մեզ 1200 մեգաբիթ, այսինքն 1 գիգաբիթ եւ ավել ինտերնետ տալ։ Բայց եթե վաղը մյուս օր մենք այդ հնարավորությունը ունենանք, հանգիստ դուք կարող եք այս Wi-Fi router-ով միացնել ձեր տան համակարգիչը եւ ունենալ այդ ինտերնետը։ Իհարկե, մի նրբություն կա. Wi-Fi 1200 մեգաբիթ այն ցրել չի կարողանում։ Մաքսիմում արագությունը Wi-Fi-ի, որ նա կարող է ապահովել, դա 300 մեգաբիթ վարկյանում արագություն է, որը նույնպես բավականին հզոր է մեր հայկական իրականության մեջ։ Որակի առումով խնդիրներ չունենք։ Այն մարդիկ, ովքեր երկար ժամանակ օգտագործել են այս router-ը, ասում են, որ դնում ես եւ մոռանում ես։ Կարող է ամիսներ շարունակ ընդհանրապես նրա հետ կապած ոչ մի ռեստարտի խնդիր չլինի, ոչ մի բան չլինի, դուք դնեք եւ մոռանաք, որ դուք ընդհանրապես նման սարք ունեք։ Մի խոսքով, իդեալական սարք է տան համար, օֆիսի համար, բավականին լայն տարածք է այն սփռում իր Wi-Fi-ը, եւ եթե դուք ունեք մեծ 2-3 սենյականոց բնակարան եւ այն տեղադրեք հնարավորինս մեջտեղում, ձեր ինտերնետ ծածկույթը կլինի ամբողջությամբ ձեր բնակարանում։ Եվ եւս մի կարևորագույն ինֆորմացիա կոնկրետ այս router-ի մասին, որ այն միանում է Xiaomi-ի Mi Home խելացի տուն համակարգին եւ դառնում է այդ ամբողջ ընտանիքի մի համակարգ, եւ կարող եք ձեր հեռախոսի հավելվածով ղեկավարել, կարգավորել բոլոր կարգավորումներն իրա։ Հաջորդը, որի մասին կուզեմ խոսել, Tenda ֆիրմայի Wi-Fi router-ն է, որը ես հիմա unboxing կանեմ։ Ներսում ունենք մի փոքրիկ գրքույկ, որը մեզ պետք չէ։ Հենց ինքը սարքը։ Արկա է նաև իր LAN մալուխը եւ սնուցման սարքը, ստանդարտ, ինչպես բոլորի մոտ։ Այսպիսին են, հա։ Նույնպես 4 անտենայով, շարժվող, ծալվող, բացվող։ Ինչ տարբերություն կա այս Tenda router-ի եւ նախորդ Xiaomi router-ների մեջ։ Արտադրողը ասում է, որ այն անգամ գրել է wall killer, այսինքն պատ սպանող, այսինքն իր հզորությունը այնքան հզոր է, որ
ցանկացած պատի միջով նրա Wi-Fi ալիքները կարող են սփռվել եւ դրանից կորուստ չունենան կարագության մեջ։ Ձեզ ասեմ, որ այդ ինֆորմացիան խափուսիկ չէ, որովհետեւ այն մարդիկ, ովքեր օգտվել են այս Wi-Fi router-ից, պնդում են, որ մի քանի պատային կողմ նրանք ունեցել են նույնքան հզորության ինտերնետ, ինչքան որ հենց իր սարքի մոտ է եղել։ Մենք ստեղ ունենք բնականաբար Wi-Fi-ի միացման անջատման կոճակ, մնացածը ինչպես բոլոր router-ներում այդ օպտիկական լարերի մուտքերն են եւ ելքերը, չեմ խորանալու դրա մեջ, որտեվ նույնն է։ Այն ապահովում է 300 մեգաբիթ վարկյան ինտերնետ, որը բավականին լուրջ նիշ է մեր հայ իրականության մեջ։ Արդեն բարեբախտաբար մեր երկրում կա 300 մեգաբիթ վարկյան տրող provider, անունը չեմ ուզում տալ, որ գովաս չլինի, որի համար շնորհակալ ենք։ Հուսով ենք շուտով կլինի արդեն 1 գիգաբիթ վարկյան եւ մենք կարողանանք օգտվել արդեն այդ 1000 մեգաբիթ վարկյան ինտերնետի արագությունից։ Բայց անգամ եթե ձեր տան ինտերնետը 300 մեգաբիթ վարկյանում չէ, այլ օրինակ 100 կամ 50 կամ ավելի քիչ, չի նշանակում, որ այս հզորությամբ Wi-Fi router-ը ձեզ հարկավոր չի։ Նման որակի router-ները ապահովում են ձեր ինտերնետի ամբողջ սփռումը շատ ավելի կայուն։ Օրինակ, եթե դուք on-line խաղերի սիրահար եք եւ անգամ 2-3 համակարգչով տանը ընկերներով հավաքվում եք եւ on-line ինչ-որ խաղեր եք խաղում, այս Wi-Fi router-ը ձեզ ավելի շատ պետք կգա, քան սովորականները, որովհետեւ նրա կապը շատ ավելի կայուն է եւ բոլորդ կունենաք հավասարաչափ արագությամբ ինտերնետ, չի բաշխվի ինտերնետը մի քանի մասի եւ ձեր արագության կորուստ ունենաք։ Մանավանդ on-line խաղի ժամանակ բոլորդ գիտեք, թե ինչքան կարեւոր է կապի որակը։ Եթե մի պահ կապը անջատվեց, կարող է ամբողջ խաղը գնալ գրողի ծոցը։ Իդեպ նշեմ, որ եթե Wi-Fi router-ը հզոր է, դա չի նշանակում, որ նա շատ հոսանք է ծախսում։ Ընդհակառակը կոնկրետ այս Tenda router-ը ունի EcoGen համակարգ, որը ընդհակառակը ավելի քիչ հոսանք է ծախսում։ Մենք ունենում ենք լավ ինտերնետ, քիչ հոսանքի ծախս եւ անցնում ենք հաջորդ նկարագրությանը։ Հաջորդ մոդելը, որ պետք է ներկայացնեմ, դա TP-Link AX1500 Next Generation Wi-Fi router-ն է։ Բացենք, տեսնենք։ Ներսում ինչպես միշտ իր կարգավորումների գրքույկներն են, միացման սարքը եւ ինքը այստեղ մալուխ էլ կա։ Եվ ինքը չգիտեմ ինչպես նրան անվանել։ Հզորագույն մի ագրեգատ, 4 անտենա։ Ինչով է այն առանձնանում այն երկու Wi-Fi router-ներից։ Այն արդեն հեղափոխական տեխնոլոգիայով է արված, Wi-Fi 6։ Շատ երկրներում դեռ Wi-Fi 6 գոյություն չունի, մեր երկրում նույնպես, որովհետև այն ղեր արագ ինտերնետ է, այն սկսվում է 1000-1200 մեգաբիտից։ Ահա, այսպիսի ֆուտուրիստական դիզայն ունի, կարծես տիեզերանավ լինի։ Արկա են բոլոր մուտքերը եւ ելքերը, միացման կոճակը, հոսանքի լարի մուտքը եւ ռեսետի կոճակը։ Wi-Fi 6-ը մեզ կապահովի 1000 մեգաբիթ ինտերնետ։ Առանձնացրել եմ մի այսպիսի ինֆորմացիա թղթի վրա, որ ձեզ համար կարդամ։ Կան տեղեր, որտեղ այդ հնարավորությունը կա ստուգելու։ Ինժիներները ստուգումներ են անցկացրել 1 գիգաբիտանոց ինտերնետով եւ փորձել են հասկանալ, թե ինչքան Wi-Fi-ը, ինչ զորության Wi-Fi-ը այն կարողանում ցարել։ Wi-Fi 6-ի պարագայում այն կարողացել է տալ 850 մեգաբիթ վարկյան download եւ 450 մեգաբիթ վարկյան upload։ Բայց 2.4 գիգահերցանոց ռեժիմում մենք ունեցել ենք 100 մեգաբիթ download եւ 100 մեգաբիթ upload կայուն ինտերնետ, իսկ 5 գիգահերցանոց պայմաններում ունեցել ենք 509 մեգաբիթ վարկյանում download եւ 346 upload։ Դա բավականին լուրջ թիվ է, եւ եթե տա աստված մոտակա ժամանակներում մենք ունենանք Wi-Fi 6, ապա մենք էլ կկարողանանք 850 մեգաբիթ Wi-Fi ունենալ կոնկրետ այս TP-Link router-ի միջոցով, որովհետև Wi-Fi 6 քչերը ունեն, օրինակ այն երկուսը Wi-Fi 6 չունեն, չնայած լավ որակի էին։ Հուսով եմ
սեպտեմբերից, ինչպես եւ խոսք է տրվել, ամբողջ աշխարհում արդեն Wi-Fi 6-ը կդառնա սովորական ստանդարտ, եւ մենք էլ հետ չենք մնա աշխարից եւ կունենանք այդ ամենը։ Հիմա կփորձեմ խոսել այս բոլոր Wi-Fi router-ների գների մասին եւ փորձենք համեմատել, որը ինչ գին ունի եւ արժի թե չարժի։ Ես ասում եմ հիմնականում Երևանյան գները, մոտավորապես Տենդան արժի մոտավորապես 15-ից 20,000 դրամ, Xiaomi-ն արժի 17-ից 20,000 դրամ, իսկ TP-Link-ը 47-ից 50,000 դրամ, նայած որ խանութում։ Իհարկե ես կոնկրետ այս պահին չեմ կարող ձեզ խորհրդալ, որը գնեք, որովհետև բոլորն էլ լավն են եւ իրենց ֆունկցիաները լիարժեքորեն կատարում են, բայց եթե ունեք ապագայի հանդեպ պլաններ, որ դուք էլ պետք է անպայման ունենաք հզոր ինտերնետ, Wi-Fi 6, ապա բնականաբար այս TP-Link-ը ձեզ պետք է։ Ինչու 48, 47 կամ 50,000 դրամ, կզարմանաք ինչու է նա այդքան ավել, ոչ միայն իր Wi-Fi 6 համակարգի շնորհիվ։ Ամենակարևոր առավելություններից մեկը այս TP-Link-ի նա է, որ նախ իր սփռման դաշտը շատ ավելի մեծ է, քան այս երկուսինը, եւ մոտավորապես 35-ից 40 սարք կարող եք նրան կպնել, հեռախոս լինի դա smart հեռուստացույց թե համակարգիչ, կարևոր չէ, այն հավասարապես բաշխում է ինտերնետը բոլորին եւ ոչ մեկ պակաս ինտերնետ չի ստանում։ Դա նրա ամենամեծ առավելությունն է, այնպես որ դուք վճարում եք եւ ունենում եք որակ։ Այս տեխնիկան ինձ սիրով տրամադրել է Selecta-ում խանութ սրահը, որտեղ լինելով իմ հետևորդ դուք ունենաք 10% զեղչ։ Հետևեք իմ Instagram-յան, YouTube-յան եւ Facebook-յան էջերին, այս վիդեոյի տակ դրեք լայք, գրեք ձեր կոմենտները, գրեք ձեր առաջարկները եւ ես սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Հաջողություն։